Երեկույթ. Ինչ կարող եք դուք ստանալ, եթե միավորեք ամերիկյան բեյսբոլի գլխարկը եւ բրիտանական թեյի կապոցիկը։ Պատասխանը հետեւյալն է. իդեալական խաղ, հաղթանակ 1 րոպեում նախագծի համար։ Այս փորձության ընթացքում մասնակիցը բեյսբոլի գլխարկը գլխին պետք է գլուխը շարժի այնպես, որ գլխարկի եզրերին ամրացված երկու թեյի կապոցիկները հայտնվեն գլխարկի հովարի վրա։ Փորձությունը 60 վայրկյանի ընթացքում չհաղթահարելու դեպքում մասնակիցը կձախողի այն։